Ողջույն. Երկիր մեդիայի եթերում կրվախնձոր ծրագիրը։ Այո, սիրով ողջունում ենք բոլորին եւ առաջարկում մնալ մեզ հետ, քանի որ քիչ անց, ընդամենը մի քանի րոպեից մենք արդեն տեղավորում կողջունենք մեր այսօրվա հյուրերին։ Ինչ զգացողություն ունես սկանդալային հաղորդում մուտ գործելուց առաջ։ Լավ եմ տրամադրված ամենայն դեպս, ես չեմ եկել այստեղ սկանդալ զարգելու ամենայն դեպս, հետել ասեմ, ու նաև ասեմ, որ առաջին հաղորդում եմ, որ հայրիկից հետ եմ լինելու, իսկ ես պարագայում ավելի հանգիստ եմ, որովհետև պապաս ամեն ինչ կասի։ Ինչպես արդեն հասկացաք, մեր հյուրն է սիրված երգչուհի Սիլվա Հակոբյանը։ Ես տարբերակ ունեմ, եկ սիրված երգչուհի, այդպեսի խոսքերով չսկսենք, չեմ ասում, որ Սիլվան սիրված չի, դրա համար դա չի պատճառը։ Սիլվան մշտապես հեռուստատեսի տողները տեսնում են, նա անընդհատ եթերներում է, դա չգիտեմ ինչ որտեղ լավ է, թե վատ, դա հետագայում կքննարկենք, բայց որ հայրիկը այս պահին մեր հյուրն է, կարծում եմ պետք է առանձնահատուկ նշել։ Դե ի՞նչ, ողջունենք հայրիկ գիտ պրոդյուսեր Հակոբ Հակոբյանին եւ Սիլվա Հակոբյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ակտիվ, շատ, շատ։ Ծերացիկ ակտուեք մեզ։ Սիրված հայրիկ Հակոբ Հակոբյան։ Լավ, հակատարած։ Խնձոր կա, բայց խնձորները չենք խորտալ նետեք, բայց կարող եք ուտել բնականաբար, կարող եք աշակել վերջում։ Մեր համար անակնկալ էր, որ դուք նստեցիք, ինչու ես, քանի որ զանգահարեցի եւ ասեցի, որ մի փոքր սուր է լինելու, ինչի՞ մի փոքր, լավ սուր է լինելու, դուք ինչ է լինելու այսօրվա հանդիպումը։ Կողմնորոշում եսպես մի փոքր։ Ուրեմն մենք նախորդ գիտենք, որ այսօր հարց պատասխանը մի քիչ սուր է լինելու։ Ժամադ հետնես խարտոց ենք վերցրել, որ այդ սուրը ծայրերը մի քիչ խարտենք եւ թեթեւ անցնի։ Դե ստացվում է կստացվի խարտը։ Հիմա ձեր գրպանում խարտոց կա, այսինքն։ Այո, այո։ Մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Պարզ սառը զենք են բերել մեր հյուրերը։ Մեր գրպանում էլ խնձոր կա, որը կռվա խնձոր է։ Անոնը դες ինչ որ բան ասում է։ Լավ, իսկ զբանը եկեք պայմանավորվենք։ Լավ, սկսեք ամենաավանդական հարցից։ Չեք նեղվելու։ Խոսք տվեք, չեք նեղվելու։ Սկսեք ամենաավանդական հարցից, կարող եմ առաջինը կարող հայրիկը պատասխանել, հետո դուստրեմ։ Ինչու Սիլվա Հակոբյանը որոշեց երգել։ Ինչը ստիպեց։ Այդ հարցը ես պետք է պատասխանեմ։ Դե ասում եմ, կարող եք դուք հետո։ Այսինքն ես մենակ ավելացնեմ, որ դա այդ կներեք, էլի Սիլվա ջան, հազար ներողություն, Աստո պարքիվը որնա, մարդ քնած է, մեկ էլ հանգարց երազա տեսնում։ Չէ, ծնվում է։ Այսինքն դա ինչ որ երկչուհին դա պարքիվ է կարծում ես։ Ես կասեի քո քույրիկի շնորհք ավելի պարքիվ է, քան թե երկչուհին։ Չէ, ասեմ, որ ես երկել եմ, հետո քույրը սկսել է գրել։ Դու ներշնչանք ես հանդիսացել մանը։ Հա։ Ինչի՞ չէ։ Լավ, չէ, վերջում ինչու՞ սկսեցի Սիլվան Անովակյանը որինքը տաղանդավոր է, պաստորին իրեն գովեց։ Սիրելի հերոստատիկա։ Դեմը դու հայրիկն էլ պատասխանի, կծեր։ Հա, ուրեմն քան որ հարց տվեցիք Սիլվային, թե ինչու սկսեց երգել, ինքը այդ ժամանակ չէր կարող որոշել, ինքը երգի թե չի երգի, որտեղ ինքը շատ փոքր է։ Այդ որոշեցինք մենք ընկերներով, իմ ընկերների երաժիշտներ էին, եւ եթե Սիլվան ասում է Աստու շնորհք է, այդ առաջին ասել է շատ մեծ մարդ երաժիշտ, որ դեր Սիլվան 2 տարեկան էր, ինքը խաղալիքներով գետնի վրա խաղում էր։ Իսկ ինքը հավաքվել ենք տունը, դաշնամուր էր նվագում իմ ընկերը, Կարեն Մեսրոպյան ունենք, շատ լավ երաժիշտ։ Դուք այդ ժամանակ պրոդյուսեր չէիք։ Չէ, հա, այդ ժամանակ ես Վարշավիդ էի աշխատում հասարակ շարքային։ Ու երբ որ երաժշտություն էր նվագում Սիլվան, այդ խաղալիքներով գետնի վրա որ խաղում էր, սկսեց երգելը։ Մեկին չէր երկում այդ ժամանակ Սիլվան հետ արքերը։ Նվագում էր Կարեն Մեսրոպյանը, ինքը շատ լավ նաև նվագում է։ Մի հատված էր նվագել ու ես համխաղալիքներով խաղացել եմ ու այդ ֆրազան երգել եմ նաև։ Այս պահին կհիշես ինչ ես երգել։ Չէ, չէ, Սիլվան չի հիշի, ես երգել չի գիտեմ, երաժշտություն չունեմ։ Ասաք ուղղակի տանային, այն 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 այն։ Ինչ որ ասում եմ, յուրաքանչյուր ծնողը, երբ որ երեխան ոչ որ խոսք է ասում, թվում է, որ երեխան իր երեխան շատ տաղանդավոր, միգուցե ձեզ թվացել է, որ երեխան տաղանդավոր է։ Այո, հենց տենց էլ կա, ինքը կանչեց, հա, չէ, ավելի ճիշտ ինքը ասեց Հակոբ, հələ Սիլվա ջան, մի րոպե մտա, եկավ, ասաց կարաս մի հատ էլ երգես, եթե ես նվագեմ դաշնով, հա, կարան ապեր, կնվագի, քե երգեմ։ Նորից գնաց իր խաղալիքներին, նորից կարեն նվագում էր, ինքը նույնը երգեց, սա ինքը ասեց, սա Հակոբ ջան, ես Աստու տված եմ։ Ես այնպիսի ծնողներն եմ, որ ամեն ինչ անտեսել են, հա, նույնիսկ բնակարան այդ ամեն ինչը թողել ենք վայքում մեր ունեցվածքը եւ այստեղ վարձով եք։ Այո, վարձով ենք բնակվում ինչ օրս, բայց իմ ընտանիքը միշտ իմ հետ է, միշտ։
Bravo, ես եմ շնորհակալ արտահայտություններից, շատ լավ է։ Այսինքն ձեր մոտ չի ասել նման մասը, առաջին անգամ է այդպես։ Հայրիկը երաժիշտ չի, ոչ էլ պրոֆեսիոնալ մասնագետ, պրոդյուսեր է դեպքում, անընդհատ քեզ ուղեկցում է, քեզ հետ է ինչն է մտավախությունը։ Առհասարակ ինչ-որ վախ կա, հա, այդտեղ, որ միշտ հայրիկը աղջիկա կողքին է, թե շոու բիզնեսն է շատ այսպես լավ տպավորություն։ Ես փոքրուց այդպես դաստիարակվել եմ, այսինքն նույնիսկ դպրոց մենակ չեմ գնացել։ Ես այդպեսին եմ, ոչ մի տեղ, նույնիսկ եթե խանութ է, այդ խանութը կարող է շատ մոտիկ լինի, չէ՞, մեր շենքին, ես մենակ չեմ գնում։ Այսինքն ես այդպես սովորել եմ, եթե ես պետք է մենակ գնամ, չեմ գնում ուղղակի ոչ մի տեղ, կամ պետք է քույրս լինի, կամ եղբայրս, կամ պապաս, ինչ-որ մեկը պետք է իմ հետ լինի։ Ու ասեմ, որ շատ շատերը երկիջ եկչուններից, շոու բիզնեսից արդեն օրինակ են, որպես օրինակ ենք ծառայել, որտեղ հակառակ կողմնորոշում մցրեցիր, հա, որպես կլինի այսպեսին։ Չէ, իհարկե իրենց ցանկությամբ է, բայց նկատել եմ, որ հակումը շատ կա, հիմա ամեն, ասենք, յուրաքանչյուր ինչ-որ մեկի ուղեկցությամբ է գալիս։ Դա այս ամանը մակությունից, հա, թերևս։ Դե մեկ ինչ պապան։ Լավ, բայց հետո վաղը մի սոր ընտանիք ամուսնություն ի վերջո։ Կան հարցեր, որ տվյալ պարագայի մեջ, ամբողջ ընտանիքով, կար երեք մեծ հարց էին տվել, թե ոնց եղավ երեխեքի, ինչ ասի երեխի, մինչև երեխեքի մեծանալ ամեն ինչ որոշում եմ ես։ Բացվում իրանք դեռ պատրաստ չեն որոշում կայացնել, բայց այսօր ամբողջ ընտանիքով ենք մենք որոշում ներկայացնում։ Ցանկացած ասպարեզ, ճիշտ է, այսօր թեման ուրիշ է, բայց մենք ոնց որ ուզում ենք շեղենք ձեզ թեմայից, մեզ… Չէ, մենք մեր հարցերը դեռ ունենք, այսպես կերպանում։ Բան չունեմ ասում, բայց մենք ոնց որ մեր կյանքն ենք ուզում պատմենք, բայց թեթև ձևով կասեմ այդ ամբողջը, որ մենք հիմա ասենք ամբողջ ընտանիքով, չէ, եթե դուք լսել եք Սիլվան հենց երգ չունի երգած, որ ինչ երգել է հիտա դառը, ես չգիտեմ։ Հիտը նպատակ է։ Չէ, ոչ թե նպատակ է, ինքնին դա լինում է։ Չէ, ոչ թե նպատակ է դա, այլ մեր բանի, հենց տենց էլ կարելի ասել, որ մեր ամբողջ գործունեության նպատակը իմաստ տենց դրանում է, որ Սիլվան ինչ երգում է, պետք է շատ սիրվի ժողովրդի կողմից, դառնա հիթ, ամեն տեղ պտտվի, նույնիսկ այն վրասը սառնարանի դուրն էլ բացեն, նույն երգը երաժշտուն այդպես չի։ Ինչի՞ ձեր Սիլվայից, եթե ձեր անընդմեջ այդպես եթերները ողողելուց է, ինչից է ձեզ, այդ պրոդյուսերը։ Եթերները շատ ցանկալի կլինի, որ մենք ողողենք մեր տեսահոլովակներով, մեր երգերով, բայց ոչ մեր ներկայությամբ։ Շատ ցանկալի կլինի, որ այդպես լինի։ Իսկ չեք գտնում, որ այդ չափազանց մեծ ռոպագանդան և հիթերի քանակությունը շատ ժամանակավոր է և վերջում կարող վնասել։ Չէ, լավ բան երբեք չի վնասի, չկա այդպես բան։ Կարող են մենք ասպարեզ մտնենք մեկ լավ երգով, գնանք մի 2-3 տարի չերևանք, նորից մի հատ երգ առաջ քաշենք, գանք դրանել ամբողջ տեղերը ոնց են ռոպագանդվի, միշտ այդ ռեկլամացիան կատարվի, բայց հետո էլ դու գնաս կորես, ավելի լավ է դու միշտ, դուք որ ամեն օր առավոտ եթերի եք, դա վատ է։ Դե հիմա արդեն ամեն օր չենք, մենք փոքր ենք կորել։ Ոչինչ, շատ դա թող 3 անգամ լինի։ 2-3, այո, վատ է, ժամանակ առ ժամանակ մենք պակասացնում ենք, որ մեզ այնպես չհոգնեն մարդիկ։ Դե, բայց դուք ամեն օր եք, մենք ամիսը 1 անգամ կամ 2 ամիսը 1 անգամ, ուրեմն մենք… Բայց երկերը անդմեջ ինչու են, օրինակ ես… Դա արդեն սառնարան դուր բացելու տարբերակը Դե մենք էլ չենք թողում, այնինչ որ միշտ կրկնում է, մենք ամիսը մեկ նորն ենք թողում, որ մարդիկ չհոգնեն այդ երգը լսելուց անընդհատ։ Լավ, վերադառնանք հայրիկ դուստր համագործակցության հարաբերության, այ եթե հիմա ասեք մի տղա, բնականաբար շատ են տղաները հավանել են Սիլվային և ուզում են առաջարկություններ, ուզում են մոտենան Սիլվային, իսկ հայրիկը միշտ կողքն է, այդ հարցերում չեք գտնում, որ ասենք խոչընդոտ է հանդիսանում։ Այս հարցին ես պատասխանեմ, չէ, Սիլվան է թողասի։ Ես ու Հայաստանում, ես արդեն փոքր տարիք չունեմ, ցանկացած մարդին հերվից հերվ, ես նախ գիտեմ նրա մոտենալու նպատակը, նրա հայացքի նպատակը, ու իրա ինքը ինչ է մտածում կամ շնչում, ցանկացած պահի մենք Սիլվայի հետ ընտանիքով էլ որոշել ենք, ու Սիլվան էլ մեր հետ համաձայն այդ հարցում, որ ինքը դեռ ապագա ունի, մեծ անելիքներ ունի, իսկ այդպիսի գործերը մեծ զոհեր են պահանջում։ Այսինքն բացառված։ Այսինքն, չէ, երբեք մի ասա, երբեք չես կարող ասել, բայց որ որոշված ու ինքն էլ մեր հետ համամիտա ու ինքը գիտի, որ պետք է չամուսնանա, մինչև ասենք 27 տարեկան գոնե, որովհետև ինքը կարիերա ունի, այդ նպատակ ունի, պետք է հասնի։ Գիտեք, 27 տարեկան էլ ուշ չի ընտանիք ստեղծել, երեխաներ ունենալ, մենք ինքս
Ես մեկ սիրող հայրիկ ենք, հա։ Դա ինչու՞ օրինակ ոչ գոնե 26 ասեք, 25, 27։ Դե ոչինչ, թողնի 26, մի տարի պլյուս մինուս ոչ մի բան չի խանգարի։ Ես համաձայն կարծում եմ երբեք ուշ չէ սիրելու համար, այնպես որ հիմա ներկա պահին դեռևս աշխատանք։ Բայց սիրելու ասացիք, քանի որ հայրիկը կամ մայրիկը, հա, ամբողջ ընտանիքը անդադ միջամտում են, կարծում եմ թե դժվար է, կարողանաս դու սիրես, միջամտեն է նորից։ Չկա այդպես բան, եթե մենք միջամտենք, եթե հենց այսօր էլ պատայի այն տղեն, որ իսկապես կսիրի Սիլվային, իսկ Սիլվան նրան կսիրի, ու ինքը մենք կհասկանանք, որ ինքն է, մենք ծնվել ենք։ Իսկ ընտանեկան խորհուրդը կորոշում կընդունի։ Հա, չէ, ուղղակի դուք մի փոքր ավելի շատ լրջացրեցիք կատարելով գործիքի ըմբաստը, որ իմ ընտանիքի հետ է միշտ։ Այդքան վախենալու չի, հա, իմ ընտանիքի հետ հարցում։ Ճիշտ հակառակը, ամեն ինչում ենք հասկացել, ամեն ինչում, եթե նույնիսկ այդպիսի բան է լինի, ես համոզված եմ, ես եթե ասեմ, ընտանիքի մի կողքին կկանգնի ու ամեն ինչը լավ ավարտվում է նա համար։ Լավ, դուք անընդհատ շեշտում եք այդ ընտանիքը կողքը, չեք վախենում, որ դա կարող է դիտարկվի որպես իմիջի տեսակ։ Միգուցե ամեն ինչ հենց այդպես չի։ Գիտեք, դա հենց այդպես էլ կա, մենք ուրիշ ձև չենք էլ կարող ասել, հասկանում եք, մենք շատ ժամանակ ասում են Հակոբյանի production։ Մենք Մայքլ Ջեքսոնն է։ Հիմա չէ, ես ձեզ ասեմ։ Ես ուղղակի ընտանիքի հայր եմ, իմ ընտանիքն է, բայց ես կարող եմ ազատ ասել, մենք կարող ենք աշխարհին տալ այնպես բան, որ Մայքլ Ջեքսոնն էլ չի տվել։ Մենք հասկանում ենք բոլորը։ Դուք բոլորը դեռ գիտեք, մենք ո՞նց ենք։ Ահա թե ինչու Ջեքսոնը ոչ էլ չերկել, քանի որ աշխարհը զինա է դրել։ Էսի ես Ջեքսոնին չի ասում, եթե ասեմ, ինքնն է երկուսը, փողել չունի։ Շատ ցանկալի վիճա, մենք ենք նույնիսկ ուզում իրան առաջարկենք դու հետ երկելու, միգուցե հետ բերենք, էլ տղան գնացեք օրելա, ինչ անենք, պետք է օգնենք մարդկանց։ Ամենից ցավնենա, որ մենք ապրում ենք մի հատ փոքր երկրում, Հայաստանում, եթե մենք գոնե շանս ունենանք մի փոքր ոտք գցել այդ միջազգային ասպարես, կարծում եմ, որ ես կարող մի բան ավելացնեմ, այդ մեծ գումարները պետք է ունենաս, որ դու ներ դնես։ Այսինքն ամենակիչը 1-ից 3 միլիոն դոլար փող է պետք։ Հաստատ ձերո այդքան չեք գնա, ասում եք մեծ ասպարեզներ ունի գրավել։ Այսինքն դուք պատրաստ չեք։ Պատրաստ են։ Մենք ոչինչ, ուշ լինի, լուշ լինի։ Մենք հանգիստ գնում ենք։ Այսինքն եթե 40, 50, 60 տարեկանում Սիլվան ինչ-որ բարձրանքի հասնի, այդ պապան կհասնի, ինքը չէ։ Պապան եթե 40, 50, 60 տարեկանում Սիլվան արդեն կհասնի այդ տարիքում։ Ես աշխատում եմ, գիտեմ ինչ։ Իսկ հիմա լսում եմ ձեր հարցը, ինչ եք տալի։ Ա, կապված BBC-ի հետ ասում են Արամ Ավաքյանը իդեպ պրոդյուսերը եւս չէ հանդիսանում։ Այո, ինքը Արտասամանյան պրոդյուսերն է։ Ասում են Արամ Ավաքյանի կապերն են օգտագործվել, որպեսզի Սիլվան ինչ որ կապեր, որոնք նա այնտեղ ձեռք է բերել, դա բամբասանք է։ Եկեք փորձենք մեկնաբանենք, հա՞։ Մեկնաբանենք, ուրեմն հետագա կրվախնձորի թեմա չդառնա։ Առաջին հերթին երկ ուղարկել է Արամ Ավաքյանը, իրոք շատ ճիշտ են ասել, որ այդ գործի մեջ կապ ունի Արամ Ավաքյանը։ Ինքը գիտեք ոնց, ասում ամեն օր իմ կոմպը, համբյուտերը եմ միացնում եմ, բացում է BBC Edge-ը, նորություններ կարդում, նոր անցնում եմ իմ գործին։ Ասում եմ միշտ բացում էի, կար մի հատ հայտարարություն, որ փառատոնա, փառատոնա։ Հա, չէ, հայելի, երկիշ երջույն է։ Ասում եմ մի անգամ էլ բացի կարդացի, տեսան ինչ է գրած, ու բանից բացա, որ նոր սկսնա երկիշ երջույներ ուղարկում են իրանց երկերը։ Ու ոնդե ժյուրի, որտեղ ժյուրի կազմում էր Պիտեր Գաբրիելը, Անժելիկա Կիջոն, Ուլիամ Օրբիտը, Մադոննայի պրոդյուսերը, որ շատ լավ է։ Օրբիտը կապչուն է։ Հա, ինչ է։ Օրբիտը կապչուն։ Հա, Օրբիտը կա, միգուցե Օրբիտը ինքն է ստեղծել ամոնը իր անունով են, մաստակը։ Մի խոսքով, մի ամիս հետո նամակա ուղարկում Արամը, ուրա Ամերիկայից, էլ էլի Անգլիայում, ուրա մենք լավագույն 20-ի մեջ ենք, ուրեմն 1100 մասնակից այլ է, ու ընտրվել է 20 հոգի, որոնց մեկը Սիլվան։ Բայց ասում հագու պետք է 6 հոգի ընտրվի, 20-ից էլ 6-ին ընտրեն, նոր այդ 6-ին հրավիրեն Լոնդոն, որ մասնակցեն այդ բանին, էլի արարողությանը։ Մեկը անցավ 15 օր նորից սապշին SMS, դեռ ստանում եմ ուրա մեջ այդ այն են, էլի մենակ մենք ընտրվել ենք 6-ի մեջ, ու պետքա գնանք Լոնդոն։ Դու գիտեք ոնց կարողա պատահի ու մենք հետ այնք մենք մեր կապեր օգտագործենք։ Հա, դե լավ, ինչ, ու բայց դե մի խոսքով մենք հաստատեցինք ուրա, մենք էլ ասենք ուրա, մենք էլ ասենք ուրա։ Իդեպ խնձոր կարող եք կտել։ Հա, խնձոր կարող եք կտել, որտեղ որ հարց ասենք, այնպես մի քիչ հետարքիր չի, խնձորը կարծով քաղցրացնի։ Ավելի կծու հարցեր լինեն։ Չէ, բայց լավ, մի հարց կրկին ընտանեկան խորհրդին վերաբերող։ Հիմա ինչ կցանկանայիք փոխել դրա Սիլվայի հետ ընտանեկան խորհուրդը։ Ասացիք վարսահարդար եք եղել։ Այդ Սիլվայի վարսերով զբաղվում եք։ Ոայ, չէ, դա կանացին իմ գործ չի, այս տղամարդկանց գծով եմ։ Ես ունեմ վարսավիր, որի հետ էլ աշխատում եմ, Մելինեն, այնպես որ պապաս տղամարդկանց
Varsavia եղել, հիմա էլ չի զբաղվում է դուք։ Հիմա արդեն պրոդյուսեր է պապան։ Վերջո ինչ փոխեք Սիլվայի մեջ։ Ինչ ասես։ Ոչ, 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 իմ աղջիկն է հրաշքի գեղեցկուհի, չէ, պապաստան։ Գիտեք, եթե ես Սիլվայի մեջ հիմա բան փոխեմ, ես շատ ուրախ։ Գիտեք, Սիլվան, անկեղծ, անկեղծ ինչ եք ուզենալ, որ այ Գիտեք, այս տարիքին Սիլվան այս տարիքին ու այսքան ճանաչվում, ասենք ունի, թեկուզ Հայաստանի բնակության մեջ, մեր Հայաստանում Պատկերացրեք, որ քաղաքականությունը այնքան հեռու է, որ մենակ պրեզիդենտին գիտի։ Ոչ իսկ չգիտի մեր գերագույն նախագահանով։ Երևի վարչապետին էլ գիտեմ։ Դա էլ գիտեմ։ Այսինքն լավ է, չեմ էլ կարա փոխեմ։ Դու եթե իմ երեխան այսքան բան չէ։ Լավ է, Սիլվա։ Ամենալավ է ընկել, որ դուք էլ չճանաչեք։ Ինչի՞ մենք քաղաքականության մեջ մենք։ Թող քաղաքականությունը այնքան լավ լինի, որ ոչ մի դրան չխառնվի։ Բայց մենք բոլորս ուզում ենք քաղաքականության մեջ մտնենք, ինչի՞ համար։ Չէ, արտավազան դե նմանատիպ մարդը կկոչվի մութ մարդ։ Չէ, մութ։ Չէ, չէ, մութ։ Նա որ հիշում եք ծրագիր ունեք դուք ապրի թեթև, թեթև ապրեք Տիգրան ջան։ Պետք չի ամեն ինչի մեջ։ Այսինքն դուք խորտեք այս որ մենք անցուդարձին չխառնվեք, ընդհանրապես չմնաք ովում բարեկամն է։ Չէ, անցուդարձին խառնեն են դեպքում, երբ կա հատուկ հստակ նորություններ ծրագիր ունեք, որ ունեք լրագրողներ, որ այդ քաղաքական, բայց լրագրողներ ասենք պետ չի մտնեն շոու բիզնես, շոու բիզնեսն էլ իրա լրագրողներ ունի, իրա քաղաքականություն ունի, ամեն մարդ իրա գործով թող զբաղվի։ Մենք հասարակության անդամ ենք, այստեղ կրվախնձորը մեր միջև կարծում եմ, թե ավելի ճիշտ չէ, մենք հասարակության մի անդամ ենք, մի մասնիկ ենք եւ պետք է անպայման իրազեկ լինենք, մեր շուրջը կատարվի։ Իրազեկ լինենք, բայց պետք չի որ մենք խորանանք։ Ինչի համար։ Թե ապրենք, թե մեր համար ապրենք, թե երկեր երկեր։ Քանի որ դուք փաստորեն չհասացիք մեզ այդպես էլ ինչ կցանկանայիք փոխել Սիլվայի մեջ։ Ոչ, շատ լավ է։ Ամեն ինչ լավ է։ Երեխային մնա, ինքը լավ է։ Չէ, մենք չենք ասում մեծացնենք, թող մնա երեխա, դիր չկա, թող մնա, քավլեցի։ Սիլվայ ջան, բան կուզեք փոխենք։ Չէ։ Ասա։ Հա, շատ են ուզում որ քիթը փոխենք, մենք էլ չենք ուզում։ Գերահատեք ասենք։ Հա։ Լավ, այնուամենայնիվ մենք լսենք մեր հեռուստատողներին, մենք հարցում ենք անցկացրել, ինչը ձեզ դուր չի գալիս Սիլվա Հակոբյանի մեջ, կերպարի մեջ եւ առասել ինչ կցանկանայիք փոխել։ Ավելի հետաքրքիր է լսել։ Սիլվա Հակոբյանը երևի ամեն ինչը որ կրկնվում է, նորանոր բաները հաճելի արդեն տեսնել։ Ինձ թվում է, եթե քիթը վիրահատի, ավելի կգեղեցկանա։ Ինքը շատ փագահակնում, մի քիչ որ բացահայտնի շատ գեղեցիկ կնայվի ինձ թվում է արդեն։ Ռաբիզ երկեր է երգում։ Լավ կներ ուրախ երկեր։ Շատ են եթերով ցույց տալի իր երկերը։ Բացի կանաչ, կարմիր, կապուտ, որ երգում է, շատ ավելի հաճելի գույներ կան, որը կարելի է դրանց մասին էլ կարելի է երգել, էլի։ Ես մտածում եմ, որ ավելի լավ կներ, որ Սիլվա Հակոբյանը քիթը վիրահատեր։ Պարզապես տեսանք, թե ինչ կցանկանային փոխել մեր հեռուստատողները ձեր կերպարի հետ կապված, դու համաձայն եք, համաձայն չեք։ Ասեմ, ինչ վերաբերվում է քիթիկիս, ասեմ, որ ես հենց հիմա էլ կարող եմ գնալ վիրահատել, բայց դիտավորյալ չեմ վիրահատում, որովհետև ինձ նեղություն չի տալիս իմ քիթը ընդհանրապես։ Եթե որոշ մարդկանց վրա ազդում է իմ քիթը, թող ազդի, թող չնայեն ինձ ուղղակի։ Իմ համար բարդ չի, ու նամանավանդ եթե ես պրոբլեմ չունեմ ոչ մի ներքին պրոբլեմ իմ քթի հետ, առավել ևս, որ ես երկչույի եմ, միգուցե անեմ եւ արդեն սկսի այնտեղ այդտեղից պրոբլեմները ձայնիս հետ կապված, ու որ ճիշտն ասեմ, շատ քիչ բան կա ուղղելու, վախենում եմ, որ էլ ավելի վատ լինի վիճակը վիրահատությունից հետո, այդ պատճառով չեմ ուզում անեմ, եթե հանկարծ օրերից մի օր անեմ, դա երևի կլինի այն ժամանակ, երբ որ միջազգային շոու բիզնես մոտ գործեմ ու ինձ ասեմ, որ միակ թերությունը այստեղ միայն քիթը է, այդ դեպքում կանեմ։ Ասեմ, հիմա քիթի վիրահատությունը դա սեմուշկայի նման բան է դարձել, բոլորը անում են, իսկ ես չեմ ուզում այդպես բոլորի նման լինել, ուզում եմ տարբերվել հենց իմ քթով։ Իսկ դուք արևածաղիկ ընդհանրապես չեք ճաշակում։ Որտեվ ձայնին վնաս է ու հետո չեմ սիրում։ Ինչ վերաբերվում է ռաբիզ երկերին, ասեմ, դա ռաբիզ չէ։ Չգիտես ինչի համատարած կարծիք է տարածվել, որ դա ռաբիզ է։ Դա 6-8 է, այո, 6-8 է։ Լավ եմ անում, որովհետեւ պահանջարկը կա, դրա համար էլ երգում եմ։ Պահանջարկի համար էս երգում։ Հա, պահանջարկի համար, ու հետո սիրում եմ այդ երգը, սիրում եմ։ Չէ, ճիշտ ասած, վերենք էսպես բան ասեմ, Սիլվան, այդ հարցերի պատասխանողը ես եմ, որովհետեւ մենք ենք որոշում Սիլվան ինչ երկելի, եթե Սիլվան նոր խոսած մի քիչ էլի բաներ ասես լավ եմ անում, այդ արդեն ինքը հասկանում է ինչ ասում, լավ անում։ Չէ, եթե դասամաս հստացվի, արդեն լավ է։ Վստահ ու շատ էլ ճիշտ ասում, լավ եմ անում։ Այսօր գիտեք ինչ, 3 միլիոնց ազգ ենք ու 3 միլիոն կարծիք կա։ Եվ ես տեսա կարծիքները, լսեցի, ամեն մեկը յուրաքանչյուրի կարծիք կարող ասի ինչ ուզում ասի։
Մենք քիչ առաջ այդ թեմայի մասին խոսեցինք, որ անթադ երկել մենք շուտ-շուտ փոխմենք, դես ընդ է ասացին նոր բան չի երկում։ Ուրեմն իրականները լավ չի լսում, եթե իրականները մաքրի կլսի, նոր բան լսում արդեն չէ, իրանք միգուցե քաղաքականության մեջ շատ նոր բաներ գիտեն, արվեստի մեջ հեռու են այդ մարդիկ։ Իսկ գուցե լսել ասենք փոփոխություն չի զգացել։ Լսած մարդը չէր կարա այդպես բան ասել։ 68 նման այ իրար։ Հա, բայց 68 մենք մենակ 68 չենք երկում։ Երկու հատ երկու ունենք 68, մնացած մենք տարբեր ժանրերի երկու։ Հենց մենք, որ ինքը արդեն դանդաղ է երկրորդ հարցը։ Մի խոսքով, չէ, դրանից մենք չենք էլ նեղում, մենք ավելի այսպես կոպիտ ասած գեշ բաներ ենք լսել, էլի դա նորություն չի մեր համար։ Հա, որովհետև հա, մենք չենք սպասել մի փոքր համբերություն։ Ամեն ինչ սպասելի է։ Այն ինչ որ մենք այսօր անում ենք, մենք ճիշտ ենք գտնում, ոչ մեկը մեզ չի կարող փոխել։ Ընդհանրապես ոչ մեկը, ով ինչ ասում, ոնց ասում, ես գիտեմ կան նաև լրագրողներ, որ իրանց գործը չի, բայց խառնում են այդ գործերին, որ իրանք դրանից ընդհանրապես բան չեն հասկանում, ոնց որ մենք էլ շատ ուրիշ բաներ չենք հասկանում, մեր քիթը տանում ենք եւ այլն։ Լավ, այսպեսի մի հարց, եթե թույլ կտաք, երևի համաձայն եք, որ արվեստում, երկարվեստում կա այսպեսի հասկացություն, այս ստեղծագործությունը իրենից արժեք է ներկայացնում, թե ոչ։ Հիթը դա պարզ է, հիթը բոլորը լսում են, սիրում են, ասենք հիթը ինչ կա, մի 15-20 անգամ կլսես, հետո կհոգնես, բնականաբար կսպասես նոր բան, ու այդ երգը կմոռացվի, ասենք, որը հիթ էր, հիմա արդեն մոռացվեց, որտեղ հոգնածրեց այդ մարդուն։ Բայց կան երգեր, որոնք իսկապես արժեք են, այն նույն Մայքլ Ջեքսոնի երգը, որ 20 տարի առաջ ձայնագրվել է, մինչև այսօր լսում ես, քեզ թվում է երգը 3 է ձայնագրել, այնքան, որ ինքը համապատասխան է բոլոր ժամանակներին։ Ըստ ձեզ, ինչքանով եք դուք վերաբերում ձեր երգերին եւ ինչքան նրանք արժեք կարող են ներկայացնել ընդհանրապես։ Մեր ամբողջ երգերից ես հասկացա հարցի իմաստը, մեր ամբողջ երգերից շատ հնարավոր է մի հատ, երկու հատ, որ 20 տարի կամ 30 տարի հետո երգ, ու ասենք մեր երգերից նկատ ունեմ, անից գրած երգերից, որ երգում է Սիլվան, եւ այդտենց ստեղծագործությունները շատ հազվագյուտ կարող են լինել, որ իրանք պահպանվեն։ Մեր շոու բիզնեսի մեջ կան տարբեր կոմպոզիտորներ, կան տարբեր կատարողներ, որ դրանց երգերը, ասենք, շատ հազվագյուտ, որ կարող է 20-30 տարի նայուն արժեք։ Ես այսօր մեր բոլոր երգերը թիթեռնիկի կյանքում են, մենք անիվների վրա է այդ ինչ որ կատարում, ասենք, այսօր ուղիղ եթեր, ինչ տեսալ դա է, չի ձայնագրվում դա, որ հետա ցույց տա, այսինքն մեր երգերը ունեն շատ թիթեռնիկի կյանք, կարող է մեկ ամիս պատտվեն, հա, պատտվեն ռասկրուտկա, էլի, ու դրանից հետո հոգնեցնեն ու ցալեն դնեն կողի վրա, էլ երբեք չլսեն այդ երգը։ 1000 տարի այդ Կսայատնովա կամ երգերը երգվելու են, չէ, բայց երբեք, ասենք, չէ, Մարինա Թագապչյան կամ Մանե Հակոբյան, շատ հնարավոր է մի հատ կամ երկու հատ երգ 200-300 տարի հետո։ Այդ դեպքում բայց ինչպես վարվել, ասենք, երգչուհին, չէ՞ որ դրան էլ կմոռանան, եթե երգերը մոռացում, ապա ինչ անել երգչուհի կերպարի հետ։ Մենք այդ ձևի երգեր, ինչ երգեր ենք, որ ինքը այդպես մնա։ Եթե խոսքը գնաց երկարվեստից, ես ուզեմ թե չուզեմ, ես հարցը պետք է ուղղեմ, չեմ ասի, որ ինձ հաճելի է նման բան ասել, բայց ես այնուամենայնիվ պետք է ասեմ հաղորդման շրջանակներում։ Վերջերս Սիլվան երգեց մի երգ, որը եւս դարձավ խնձակռվոր։ Հետաքրքիր է։ Կռվախնձոր ժողովրդի մեջ խոսքի մասին է շատ խոսվում, որ բացարձակ անգրագիտություն է։ Ես փոխանցում եմ այն, ինչ լսել եմ, այսինքն խոսքը շեշտադրումների մասին է, որը բացարձակ հայերեն չինչ կասեք դրա մասին։ Թե սիրել ես ինձ մի քիչ, հեռացիր, մի տանջիր, թե խղճում ես ինձ մի քիչ, մոռացիր, մի թաղցիր, ջարներ լուրումուջ հայացներ ու ոչինչ չասով աչքեր, ժամանակն է եկել, չեմ ուզում երկ մատել, հերացիր, պետք չես սպասել։ Ուրեմն այդ ես ինքս էլ եմ լսել, ոչ թե ուղիղ լսել եմ միանգամից, ոնց որ դուք ասիք, այսպես ասել են, մենք էլ լսել ենք ճշտադրման պահով։ Ցանկալի կլեր, որ Մանեն այստեղ լիներ, Մանեն բացածել ամբողջը, բայց ես ասում եմ, մենք մեր համար հաշիվը մեկ է, ով ինչ կասի, ոնց կասի, մենք ոնց գիտենք այտենց երկել, մենք ոնց պետք է այտենց գրել։ Այս բոլոր երկերը որ շեշտերը սխալ են, թե երկում։ Չէ, մենք ընդհանրապես համաձայնվել ենք, ոչ մի բան։ Չենք էլ դարձրել, ասեմ, ին բոլոր երկերը ես ինքս երկում եմ, ինձ ոչ ոք չի ասում, Սիլվա ջան, էս տողը սենց երկի շեշտը դիրես երկի վրա կամ էս խաղը մի արա, էս խաղը արա, այդ ամենը ես ոնց գումեմ, երկում եմ։
Ու եթե մինչ օրս այդ ժողովուրդը այդ երգը լսելով ու երգում այդ երգը, նշանակում է ոչ մի ակնթ ծակող բան այդտեղ չի եղել։ Իսկ եթե դա հայերեն չի։ Ինչ է հայերեն։ Ասենք շեշտը հայկական։ Իսկ կարա կարի, եթե դուք հաշվում եք, մենք 50% ենք որպես հայերեն։ 50% էս հայկական, հայկական արվեստի մեջ, ասենք որ նորա ստեղծել են, նորա թուխինը չեմ տարբեր ազգի ներկայացուցիչների, ասենք տարբեր ազգի ոչեր են խառնված մեր երկերի մեջ։ Հետո ոչ էլի ոչ պետք է երկենք, ոչ էլ մտա, ասենք դե մենք մի հայկական տարազը հագնենք, նստենք, այսինքն միջազգային ասպարազ պետք է չմտնենք, չէ, հասկանու՞մ եք ոնց։ Նոր 15 տարեկան կոմպոզիտորներ ունենք։ Մի մտածեք, որ Մարինա Թագաչյան, հա, երկհան, երկհան, եկեք տարբերակ։ Երկհան, լավ, երկհան։ Աշուղ ասենք, թեկուզ ոնց ուզում եք։ Հիմա մենք մեր արվեստը ընդհանրապես ազատություն ատարվեց 15 տարի է, այսինքն ով ինչ ստեղծագործում է, ստեղծագործում է 15 տարի, Մարինա Թագաքչյանն էլ է 15 տարեկան երգահան, Մանե Հակոբյանն էլ է 15 տարեկան երգահան, ու բոլոր նրանք, ովքեր նոր սկսել են ստեղծագործել։ Հիմա մենք… Ինչու, նույն Ռոբերտ Ամիրխանյանը մինչ այսօր շարունակում է ստեղծագործել։ Այսօր Մարինա Թագաքչյան լինելով 15 տարեկան և Մանե Հակոբյանը իրավունք ունեն 15 տարեկան անհատի երեխայի ճաշակը ձևավորել, փչացնել, դրանով իսկ… Չէ, որ մենք էստրադային մեծ անցյալ ունենք և ժառանգությունը բավականին մեծ է։ Մենք ունենք սովետական, ես տենց եմ ասում, մենք ունենք սովետական էստրադա, սովետական, որ նու կար բաներ, որ մենք չենք էլ կարող էտ… Կար գեղարվեստական խորհուրդ, որ ասում էր, ասա կարելի ես, վատը բալի գիտեմ, լավ է… Դե հիմա Մարինա ջան, քեզ երբ են եկի ասել, այս կարելի, այս չի կար, քեզ ասել են։ Ինձ ասել է իմ կրթությունը, եթե խոսքը ես գրում ես, չէ՞։ Չէ, բացարձակ հոգով զգում եմ, բայց անպայման ես փորձում եմ ֆիլտրացնել այդ ամենը, եթե դա լավ չի, եթե դա գեղեցիկ է, ավելի լավ է չլինի այնքան գեղեցիկ, բայց լինի ավելի ճիշտ, որ ինձ վաղը մյուս օրը կոնկրետ եթե իմ մասին է խոսքը, քննարկում եմ։ Հիմա տեսեք, այսօր բոլորը կարող են խոսել եթերով, ով ինչպես կցանկանա, կարող են փողոցային եւ խոսում են, հաստատ համոզված եղեք եւ իմ հետ կապած, ես էլ։ Բայց չէ, որ հայերենը այդ քիչ վերան, հայերենը մնում է հայերեն, գիրտ եթերային հայերենը այսօր էլ անթուվում, դա ոնց կարելի ասել, խորհրդային ժամանակներում ճիշտ հայերենով էին խոսում, հիմա կարող են խոսել փողոցային, ճիշտ է, բայց այսօր էլ է պետք, իսկ ով է ասում, որ այսօր պետք։ Բայց մենք եթերի ժամանակ, հենց մենք այսօր արդեն շատ-շատ ենք, այերը, էրի փոխարեն, հասկանալի է, այ դրա համար ի՞նչ է պետք մեզ։ Մեզ պետք է այսօր ընդունել այն, ինչ եղել է անցյալում և շարունակել կատարելագործել, եթե շեշտը սխալ է, պետք է ուղղել այդ շեշտը։ Չէ, այդ պահին, այդ պարագայի մեջ։ Ես կոնկրետ եթե ինձ գան հիմա շեշտ ունեն, ես այդ երգը կնախատեսեմ։ Արդեն երգը լրիվ ուրիշ երանգներ ունեն, այդ երգը կարելի չի։ Բայց որ այդ երգը լսում էին երեխան և սխալ է հայերեն սկսում խոսել։ Չեմ կարծում, կարևորը բարբարային խոսք է տեղ չօգտագործվի, շեշտը ոչ մի կապ չունի։ Չէ, բայց հնարավոր է, Սիլվա Հակոբյանը սիրելով սկսի երգել այդպես եւ անգամ ծնողը կամ դասատու չկարող մեզ համար լավ երգչուհի կդառնա, հետ ոչ մի բան։ Լավ, ես հայերեն չէ, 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 հիմա մենք եթե ասենք, անցանք արդեն այն բանին, որ երգի մեջ շեշտերը ճիշտ դրած չի, բայց մենք խոսում ենք ընդհանրապես հայկական երգ, հիմա Երևանյանը կա եւ գրականը կա, չէ՞, կարելի մեր լեզվի մասին եթերային կա Երևանյան գրական։ Չէ, կա առօրյա հայերեն, կա աշխատանքում, մենք աշխատավայրում մեկ հայերենով ենք խոսում եւ տանը։ Բայց գիտեք, որ ես էլ բարբար ունեմ, կարող եմ բարբարով խոսել։ Բարբարը դա արդեն այլ։ Գիտեք, ես քանի հայերեն պետք է սովորեմ, գրականը, երևանյանը, իմ բարբարայինը եւ առօրյա։ Չեմ կարող։ Բայց ամեն դեպքում հայերենը շեշտ է մանավանդ երկի ասպարեզը եւ եթերը դա ալբաներ են, բարբարի հետ խառնելու չէ։ Դե մենք առաջի հերթին բերեք մաքրենք եթերը, նոր երկերը, ես չգիտեմ ոնց, կամ երկերը նոր եթերը։ Երկուսից մեկը պետք է արվի։ Բոլորը միասին։ Բոլորը միասին, ա շատ դժվար է։ Ցավոք մեր եթերաժամը այդքան շատ չէ, բայց մենք եւս մեկ հարցում ունենք, որ ուզում ենք հիմա ներկայացնել եւ ձեր եւ հերոստատուի ուշադրության, այս անգամ խոսքը վերաբերում է մասնագիտություններին։ Ինչ մասնագիտություն կսած է Սիլվա Հակոբյանին։ Վարձավիր, հացթուխ թե մանկաբարձ։ Հացթուխ էլ կսած էր, բայց երևի մանկաբարձը ավելի հետաքրքիր է։ Երևի հացթուխը կարմրա ծուշիկը։ Ինձ թվում է մանկաբարձ։ Վարսավիր։ Վարսավիր։ Երևի Վարսավիր։ Ինձ թվում է Վարսավիր։ Ճիշտնասած, եթե դերասանուհի այդտեղ շեշտվեր, հա, այդ մասնագիտությունը, կարծում եմ, որ շատ մարդիկ համամիտ կլինեն նաև այդ կարծիքի հետ, բայց քանի որ չկա նամանավանդ հացթուխը շատ այդ պրոֆեսիոնալ եմ բացել։ Գիտեք, ինձ մոտ այդպես որ նայում եք հիմա։ Մի պահ կարող ես ցիտել։ Չէ, հիմա չէ, որ այդպես նայեք ու մտածեք, թե ես ոչ մի բանի չեմ կարող։ Ուր էին թաշկինակը, որ։ Հայրիկը նորից տրամադրեց։ Ասում են, մեր արդեն սա մեր շոու բիզնեսի ասպարեզում են ասում, որ որ երկը Սիլվայի մոտ լավ չի ստացվում, Մանեն վաճառում է ուրիշին։
Ու պետք է ցանկացած իմ խորհուրդն է բոլոր երկիչ ելչուիներին, ովքեր որ ճանաչում ունեն ցանկացած տեղ համերտներ են գնում, շատ զգուշ լինեն այդ պահի մեջ, որ եթե եկեք քաղաքային տրանսպորտով, երթուղային, տաքսիով, եթե մենք համերտների գնալ, ժողովրդական կատարող կլինեք։ Բայց ասեմ, երկերի 80, չէ, երկերի 80%-ը, 80% Սիլվան արդյունքներով է տալիս։ Ես սրտի ցավում եմ։ Այ ուրիշ բան դրսից ինչ որ մեկը ուզի, ռուսներից, Ռուսաստան կամ ասենք Վրաստան կամ եսիմ։ Չէ, չեմ ուզում։ Փլացնի այդ։ Չէ, ես լարված չեմ։ Բայց ինչա, ինչ ասիք աղջիկս լարված չեմ հասկանում, ինչա էլ։ Ես դու հետ եմ Սիլվայի հետ։ Մենք էլ այդպես սովոր ենք։ Սիլվային 4 տարեկան ձեր բռնած բերեք քաղաք, այնվաղ ճյուղից գալի գնում, գալի գնում։ Հիմա քաղաքում ենք, բայց արդեն ձեր բար չեմ թող, այդպես է սովորել ենք։ Հավատում եմ մեր օրերի մոխրոտիկի մասին էր սիրելիներս։ Այժմյան մոխրոտիկը Սիլվա Հակոբյան։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն այսօր հանդիպման համար։ Ձեզ շնորհակալություն, եթե իհարկե թույլ կտաք, ես ուզում եմ ուղղակի բոլորին կոչ անել, որ թեթև ապրեն ու ոչ մի բան այսպես չծանրացնեն, չսկսեն այդ մասին քնովել, բամբասել եւ այլն։ Հանգիստ ապրեք ու կտեսնեք, որ իրոք ամեն ինչ էլ ավելի լավ է։ Դե հյուրերի եզրափակիչ խոսքը ասված է, մենք էլ մեր կողմից ավելացնենք, որ մի կրվեք, գրեք խնձոր եւ դիտեք մեզ։ Հանդիպենք։ Ասեմ, որ լավ հաղորդում է, իրոք այսպիսի հաղորդումներ կարծում եմ պակասում են եթերներում։ Ես համենայն դեպս լիովին անկեղծ էի ու նույնիսկ շատ այսպես նրվային պահեր ունեցա, պուրտկումներ, ինչ համար ներողություն եմ խնդրում, ու չգիտեմ այս հաղորդումից հետո ինչպիսին կլինեն արձագանքները, բայց որ լավ հաղորդում է ու կարծում եմ երկար կյանք ունենա։ Շատ հաճելի հաղորդում էր։ Տեսար ինչ եղավ Սիլվա ջան։ Պապատ կողը չլեր, ինչեր կլներ։ Փրկեցիք էս։ Ինչ կուտեին։ Հա։ Մի խոսքով շնորհակալություն, ամեն ինչ լավ է։ Թող պատրաստվեն հաջորդ շոու բիզնեսի ներկայացուցիչները։ Շատ ցանր քնություն են տալու։ Շնորհակալություն։ Հա։ Քնչ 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 քնչ։